Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթը տեղեկացավ, որ այսօր լրանում է վերջնաժամկետը եւ պարզ կլինի՝ դատավոր Արմեն Դանելյանը կկարճի Սամվել Կարապետյանի վերաբերյալ բողոքի գործը, որի առնչությամբ փաստաբանները հայտարարել էին, թե հետ են վերցնում բողոքը, թե այլ գործընթաց է պլանավորել քաղաքական իշխանությունը։ Փաստ է, որ հունիսի 23-ին բարերարի պաշտպանները հայտարարեցին, որ հետ են վերցրել նրա կալանքի դեմ բողոքը, քանի որ չեն վստահում դատավոր Արմեն Դանելյանին, սակայն օրաթերթը պաշտոնապես տեղեկացավ, որ երեկվա դրությամբ պաշտպանները դեռ չեն ստացել կարճման որոշումը։ Իսկ ինչ էին գրել գործարարի պաշտպանները։ Գործարար բարերար Սամվել Կարապետյանի շինծու քրեական վարույթով ակնհայտ ապօրինի կալանքի որոշումը 2025 թվականի հունիսի 19-ին իմ կողմից բողոքարկվել էր Վերաքննիչ քրեական դատարան, այնուհետև աննախադեպ արագությամբ իմ ենթադրությամբ ապօրինի միջամտությունների արդյունքում նշված գործի նյութերը փոխանցվում են Վերաքննիչ քրեական դատարան եւ մակագրվում դատավոր Արմեն Դանելյանին, որը փաստաբանների վստահությանը չի արժանանում։